Բարև ձեզ, արվեստի ներսում հաղորդման մեր հյուրն է երգչուհի, երգահանդաշնակահար և լրագրող Մանե Մուրադյան։ Ողջույն Մանե, երբ և ինչու սկսեցիք զբաղվել երգով։ Դա ասեմ, որ երաժշտությամբ զբաղվելու ընդունությունը կարելի ասեմ, որ իմն էլ չի եղել, որովհետև շատ փոքր տարիքից սկսել եմ նվագել և կարելի ասել, որ դա գենետիկորեն է անցել, որովհետև մայրս մասնագիտությամբ դաշնակահարուհի է, մորական պապս էլ աշուհ է եղել և փոքրուց մեծացել եմ երաժշտության մեջ, երգել եմ, նվագել եմ, այդպիսի պատճառով հետագայում այն չդարձրի մասնագիտություն չխորացա, բայց նախասիրություն և հաճելի զբաղմունք իհարկե ցանկացա, որ այն լինի իմ կյանքում։ Իսկ ով է զբաղվում ձեր ձայնի մշակմամբ։ Ձայնս երբեք չի մշակվել, բայց առաջիկայում կա ծրագիր հաճախել վոկալի դասընթացների ձայնս մշակել, տեսնենք ինչպես կստացվեն։ Իսկ ինչպես եք համատեղում լրագրությունն ու երգարվեստը։ Շատ դժվար է և ֆիզիկապես և զբաղվել դրանով և նրանով, բայց փորձում եմ։ Ասեմ, որ երկու ոլորտում էլ կան ինչ-որ առաջընթացներ և երգեր եմ գրում, որ ձգտավորում, նաև ես էլ կատարում և լրագրությամբ էլ զբաղվում եմ նյութեր եմ գրում, ոչ շատ հաճախ, բայց ուրեմն երկուսն էլ անգամ զբաղվում։ Իսկ որն է ձեզ համար առաջնային։ Դե բնականաբար այն մասնագիտությունը, որի մեջ որոշել եմ խորանալ, լրագրությունը։ Իսկ երաժշտությամբ զբաղվելը բնականաբար միշտ եղել է իմ կյանքում և միշտ կլինի, չեմ կարող առանց երաժշտության, բայց խորանում եմ լրագրությանը։ Իսկ որտեղ ես շարունակելու հետագա կրթությունը։ Հետագա կրթությունը ընդհանրապես կապ չունենալու երաժշտության հետ, այսինքն մագիստրատուրան դեռ հստակ չեմ որոշել, որտեղ կշարունակեմ, բայց հստակ գիտեմ, որ երաժշտության մեջ չի։ Ունես սիրելի երգիչ, երգչուհի։ Այո, իմ սիրելի երգչուհին, որ փոքրուց շատ սիրել եմ, Սիրուշոն է, և կարելի ասել նաև ստեղծագործելու ոգեշնչումը, չգիտեմ, ես իրեն միշտ սիրել եմ։ Քո երգացանկի ամենասիրելի գործը ո՞րն է։ Դեռևս 8-9 երգ է, որ գրել եմ, բայց կամ երգ, որ երաժշտության հեղինակը ես եմ, իսկ խոսքերի հեղինակը համակուրսեցի Սմենի Գևորգյանը, երգը կոչվում է Հպարտ Հայուհի, այն ինձ համար առանձնահատուկ է, ամեն անգամ լսելով կարծես ինչ-որ նոր զգացողություն է արտանելու մեջ, և դա իհարկե կարասնացնեմ դեռևս։ Որոշ հատված հնարավոր է երգել։ Ես ըմբարթայև, ըմբարթայուքի, ով պարձենալու, շատ տեղեր ունի, շատ ընցանկացել, մեզ ծնկի վերել, դշնամու զարգից մեզ վախներ շնչել։ Ես ըմբարթայև, ըմբարթայուքի, ով պարձենալու, շատ տեղեր ունի, շատ ընցանկացել, մեզ ծնկի վերել, դշնամու զարգից մեզ վախներ շնչել։ Մանե, դու նաև դաշնակահարուհի ես, ունես սիրելի գործ և կնվագես։ Այո, իմ սիրելի գործը Թբիլիսոն է, որը միշտ մեծ հաճույքով ու սիրով եմ նվագում, այսօր եմ ձեզ համար սիրով կնվագել։ Հետ էր Էլեն Սամ։